Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Համար են օրինակ Տաթևիկին դատել, կամ մնացածին ինչի համար են դատել։ Մարդիկ հայրենիքի համար են էլ է պայքարում։ Այսինքն մենք մեր հայրենիքում իրավունք չունենք, մեր հայրենիքի համար մտածենք պայքարենք, իրավունք չունենք։ Եթե կառավարությունը սխալ քայլեր է անում, թերքամետ քայլեր է անում, մենք իրավունք չունենք բողոքելու, բա ու՞ր մնաց իրան ժողովրդավարությունը։ Դա վերաբերվում է նաև այդ դեսպաններին, արևմտյան դեսպաներին է վերաբերվում, ու՞ր մնաց ժողովրդավարությունը։ Բա ասում եք, դուք ամենա ժողովրդավար երկիրն եք, ո՞րն է ժողովրդավարությունը, որ հայրենասեր մարդը դուրս է գալիս, ակցիա է անում, բռնում են, տանում են ու դատում են, գլխին գործ են սարքում, դատում են։ Գոյություն չունի այս երկրում, օրեն գոյություն չունի, ժողովրդավարություն գոյություն չունի, սա բռնապետությունն է, սա Նիկոլի ոստիկանապետությունն է, Նիկոլի բռնապետությունն է, ժողովուրդ, բոլորդ ուշքի եկեք, հելեք ոտի, սենց չի լինի, սա նորմալ չի, միջև հերթով սաղիս տանելու են, սաղիս, կապ չունի, Նիկոլական ես, Նիկոլական չես, բոլորին են տանելու։ Իսկ թվում է Նիկոլականին դուր չի գա, որ թուրքը գա իր երեխով վիզը փրտի, բայց եթե մի բան խոսած, իրան էլ են տանելու։